Այն քուչազը, որոնք գավիր բենդի թոմի բաշեմի, ապի ծորուլի, սարկմելեպի դան, պատիմրեպի խանրասախ իրոտնեն, խանվիղացա սեզախտնեն, միդիոտնեն դատկմոնդը մնախոյլեպի, ոջախի սևրեպի, նուվիղացեևի թավսի խրիտնեն, դա իխո դիդի գազախիլ, գամոզախիլի. Դա այմ շենուբան, որ դեսաց գադասցես ունիվերսիտեց, իկ մումիացիան ծիրեխանս մուշողբա, դա իկ մետուալ խուրետ այամ շենուբիսը, իխո էրդի գերմանելի, թավիս ծոլտան էրդատ, Հումելից սակարտուլոշի եղու գադմուսախլեպուլի, այսիկո գուարատ հորն բախերի, Հումելից այմ ծիխիս գաղուկ մեպի շեմ դեկ սուլ իկ մուշաղոտա։ Այրոն շեր դիվարդ, իկ մեորը սարտուս զգի բեպս էրոն ավ դիվարդ, խել մարցխնիվ սուլ բոլոս, մարցխեն ամխարես, իղու էրդի պատարա ոտախի։ Ամ խորնբախերմը միտխրա, ռոմ այի ես ոտախի, իղո սիկբիլիտ դաժջիս ոտախի։ Ամ ոտախշի խորետ մեն խաղս, պատիմրեպսը այի իմ ամող խորետիլշի ագդեկ դնեն։ Գվիրաբի դան, ռոմ էլից գադիոտ ամ գիրամիտ գակոնդատ գվամեբի տկորիսկ են։ Դա տկորիս նապիրաս իկվ է ախլոս ուկոյ արիս կերնակիս մթա իծգևը։ Դա ալբատ ամ կերնակիս մթաս է ադիոտն են դա նու էխլնդելի ալբատ սասապլովոսադացարիս իկ սատղացաս կրծալատն են։ Ամժամաց ադեց իգնացավիմ դեպարովս, թավիս դրոզ է արութի կալակիս թու ռայիոնից ծիխի խոպիլը, դա շեմ դեկ շենովա գադակետ դա, դա մոնտաժ դա թարոևի, դա մի ուղու ուկոյ ասետի սախեր ու գորից դղես ագս, նակալևի չվեն ձվելի արդավ խոտրի առապերի իմ տոմրոմ պակտոբրիվատ կոսմետիկ ուրի շելամազեպա մողթա շենովիս, դա շեմդեք ուկվել Հուցավուկո բիբլիոտեկո էրդեղուլի գախլավտ, մատ շորիս չիտքմիս սամաս աթյատասիած իգնադի, խոլոդից իգնադի պոնդի, դա ամց իգնատ պոնդչի մոյի ազրևարոգործ սամեցներու լիտերատուրը, իսեմ խատրու լիտերատուրը։ Անխորն Հատ ատով եղար գաղաք ձելակսա, իկո չամոգ ձեղուլի եղ գվիրաբի, դա ամիտով մի այդ ուլի գաղթերով, գավ չերևուլի գավի դա, գարգամեր ձելեպինը գզա,